Բարև ձեզ սիրելի ունկնդիրներ եւ հանդիսատես։ Այսօրվա հաղորդման հյուրը, աջակցության նոթա հաղորդման հյուրը ես եմ Աննա Հեկիկյանը։ Եվ հիմա սիրով փոխանցում եմ լսափողը, խոսափողը իմ գործընկերոջը Տիգրան Հարությունյանին։ Շնորհակալ եմ, ինչպեսի անուշիկ եւ գեղեցիկ ձայնով հարազատ ձայնով այսօր բացվեց մեր հաղորդումը։ Աջակցության նոթայի հերթական ես սիրով ունկնդիրներ ողջունում եմ բոլորին եւ նաեւ առանձնակի ջերմությամբ սիրով ուզում եմ ողջueill Իմ շաճի Լեանդա Հեկեկյանին, ռեժիսոր, սցենարիստ, բեմական խոսքի մասնագետ եւ հանրային ռադիոյի նվիրալներից մեկն է այսօր իմ տաղավարում, տանտիրոջիրավունկովի հարկե, տարին մեծամարհոբելանական է, այս տարի իմ այ ռադիո նշում է իր 95-ամյակը, անշուշտ մենք անպայման կխոսենք ռադիոյի դերերի ու նշանակության մասին ձեր անցած։ Ճանապարհին իսկ որպես մեր զրույցի յուրատեսակ սկիզբ, ես ուզում եմ ընդդրությունը ցողնել ձեզ։ Այ կամի թեմա որ հուզում է Աննա Հեկեկյանին եւ հենց այդ թեմայից մենք սկսեցինք մեր դասից ինչից ցանկանա եկայ խոսս սկսել։ Աննա Հեկեկյանին շատ թեմաներ են հուզում, բայց ինձ թվում է այսօր շատ-շատ հրատապ թեմաներից նաեւ մեկը կրթությունն է։ בורը ինձ համար շատ կարևոր է եւ ես կարծում եմ որ եթե մենք ուզում ենք ապագա ունենալ որպես ազգ, որպես ժողովուրդ, որպես երկիր մենք պիտի շատ լուրջ եւ շատ մեծ ուշադրություն ու դարձնենք քրթությանը սկսած մանկապարտեզից ոչ միայն դպրոցից եւ բուհից այլ մանկապարտեզից շատ շատերն ասում են այդ բਾਰੇ փող մանկարիք ունի մեր քրթական համակարգը եթե ձես հիմա համալարավորություն տրվեր այսպես ղեկտային ձեր ձեր քասենայի քրթական համակարգում ի՞նչ փոփոխություն կմծնեի առաջինը կիտեքes առաջինը կուզենայի որ մեր մանկավարժները կը քրթվեն առաջինը որเปզի նրանք լինեին նախ ճիշտ արժեքներ գրող ոչ բոլորի մասին է խոսքը բայց կուզենայի որ բոլորն այդպեսին դինեն ունենան ճիշտ ազգային արժեքներ մարդկային ճիշտ բարձր արժեքներ եւ սեր իրենց հողում հանդիպ իր իրենց երեխաների ուսանողների աշակերտների հանդեպ այդ ժամանակ անպայման եթե ու մարդը ունի կայուն արժեքներ եւ ունի սիրով այդ արժեքները մտածեր ընդին փոխանցելու այնևս ոչինչ պետք չի լինի ամեն մանկավարժ ինքն իր գործը կանի իհարկե ես կուզե նայի որ մեր դասագրքերը շատ ավելի գրագետ կառուցվեին եւ կազմվեին որովհետեւ ինչքան էլ վատն էին սովետական ժամանակ կըրթական որոշ սկսում ենքներ, բայց շատ կարևոր է որ անչու որ վերափոխումից առաջ մենք իմանանք հինը եւ այդ հնի վրա ստեղծենք հնի լավ, լավը վերցնենք եւ ստեղծենք նորը։ Շատ ծեր արժեք են իմ քարտիկով մեր դասակրկերը դպրոցական։ Բալոնիայի համակարգը շատ-շատ բուհեր արդեն հաճարվում են այդ համակից, բայց մենք դեր կառչած ենք եւ որոշ որոշ հարցերում դա ինչ որ բաներ լավ են, ինչ որ բաներ շատ վատ են եւ մենք պետք է ուղակի հասկանանք հայ ուսանողին, հայ աշակերտին, հայ մարդուն իր ապագան կառուցելու համար ինչ է պետք։ Եվ ոչ թե մտածենք, թե որ երկրում ով ինչպես է արտահայտվում եւ ըստ դրա մենք անենք դա։ Փողեր են, չգիտեմ, ինչեր են, գրանտեր են շահում, այդ գրանտերի շնորհի պետք է մտածենք ազգային տեսանկյունից եթե մենք մեծը մասշտոցը ոչ միգրանտ չուներ, բայց ինքը հասկացել էր ինչ է պետք մեր ազգին այդ ժամանակ եւ արեց այն ինչ որ պետք էր։ Եթե մեզնից յուրաքանչյուրը հասկանա ինչ է պետք իրենից իր ազգին, ամեն ինչ լավ կլինի։ Ինչ է պետք ինձնից իմ ինձ տանը, չէ, իմ ընտանիքում։ Մենք այเปս ենք չէ ապրում, մտածում ենք։ Բայց իմ ընտանիքի անդամները իրարևս չեն կարողանում հասկանալ այդ þիսի խոսքը։ Դրա դե, համար պետք է խոսել սովորեն, խոսել իմանան։ Մենք իրար հետ չենք խոսում։ Մենք իրար չենք հասկանում, որովհետև մենք խոսելիս կարծում ենք, որ պիտի մենա խոսենք։ Մենք դիմացինի կարծիքը լսել չունենք։ Մենք մեր երեխայի։ Մենք մեր երեխայի կարծիքը լսել չգիտենք որովհետեւ մեզ թվում է, որ մենք ավելի խելացի ենք եւ մեր փոքր երեխան 5 տարեկան, 7 տարեկան ոչինչ չի հասկանում։ Բայց իրականում մենք կարող ենք նրան ^{*} բերել այն գաղափարի, որը մեզ համար կարեւոր է։ Ոճի, որովհետեւ եթե ես վերջերս մի դեպք լսեցի, որ երեխան ինչ-որ ուզում էր գնալ մի կարուսել, Ծնողները ուզում էին մյուս կարուսելը գնան, եւ անընդհատ երեխան լացի լինում, ես այնտեղ եմ ուզում, սրանք ոչ դու պիտի ինձ ասած ես, լաց կոծ եւ այդ ամբողջ գեղեցիկ երեկոն, որը պիտի մասը գեղեցիկ մասը, լաց ու կոծի փչացած։ Հիմա իմաստը դրա։ Եթե դա պարզապես դու պիտի մեզ ենթարկվես, դրա համար տարբեր տեղեր կան և տարբեր ձևեր կան, և տարբեր ձևով դիպացած երեխային թե ինչու է ցնողն ավելի ճիշտ երբեմն։ Եվ պետք է հասկանա նաև երեխան, որ նրա հետ իմ ընտանիքում այបպես է։ Ինչ մեզ հետ մայրս միշտ նստում ենք մենք, և եթե ամենակարևոր, ամենակարևորը ամենակարևոր, իրադարծությունները նույնիսկ գնումների առումով, գնենք սա թե գնենք նա, միշտ նստում էր եւ մայրս խորթակցում էր մեզ հետ եւ իհարկե հայրիկի հետ։ Որն է ճիշտ այս պարագայում։ Ինչն է, ինչը գնենք, առաջնահերթությունը ինչին տանք։ Նույնիսկ իմ քարտիկը միշտ հարցրել են։ Ես ընդառաջում ներում մեծ շատ ա, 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 անխելք եմ եւ ոչ մի բան չեմ հասկանում եւ ինձ նեղում այդ հարց, է այդ հարցը, թե ինչի՞ մայրս ինձ հարցնի մամսա առնենք, թե խալի առնենք, թե ասենք թե աթոր առնենք։ Դա ինչ ուզում եք ողեք, ինչ պետք չի, ոչ նա, ոչ նա, բայց հիմա ես հասկանում որ դա բերեց նրան, որ ես ինձ Ամ կարևոր սկացի ես հասկացա որ ես մարդ եմ որին կարելի է լսել եւ որը ունի ինքնական քարտիկ պիտի ունենա գոնե եւ ձեւավորում են իմ ինքնական քարտիկը նաեւ այդ զրույցներով բայց տեսեք ժամանակները փոխվել են եւ այս այսօր վա 7000-երնին փոքրինչ դժվար է հասկանալ այս շատերն են ասում դուք ունեք մանկավարժական ահրելի փորձ եւ շարունակում եք նաեւ շփումը այսօրվա սերնդի հետ այդ առումով այ ինչ փոփոխություններ է գրել մանկավարժի կերպարը դա համեմատենք ասենք 20 տարի առաջ։ Եվ նաև երիտասարդության մտածելակերպում ինչ փոփոխություններ եկ נקատում՝ և դրական, և բացասական։ Գիտեք, ինչ ես ունեմ եղբոր orthiner 18, 15 եւ 10 տարեկան եւ եղբորս աղջիկը փոքրերի հետ ես շփվում եմ, այսինքն դպրոցահասակ երեխաների հետ։ Ես կարծում եմ, որ նրանց հետ դժվար է բարզապես պետք է բոլոր երեխաների հետ։ Գիտեք ինչն է խնդիրը, պետք է կարողանալ երեխաների մեջ ներարկել կարևոր արժեհամակարգ, արժեհամակարգը։ Երեխան պիտի հասկանա, ինչն է լավ, սովետական ժամանակներում մի բան ասեցություն կար, что такое хорошо, а что такое плохо։ Երեխան դա պիտի հասկանա, ինչու է սա լավ, ինչու է սա վատ։ Եվ երեխային պետք է ուղղորդել եւ այդպես ապրել նախ, եթե դու գիտես, որ վատ է, չգիտեմ, նախանձելը, ընդ դու մի նախանձի եւ թող երեխան չզգա կամ եթե դու հանկարծ մի բան ասացիր որը նման էր այդ արտահայտությունը նախանձողի արտահայտության դու ամիջապես ինքդ քեզ սանձիր եւ երեխային ասացիր ու ես ինչ որ ոնց որ լավ չստացվեց ես կարծես մի պահ նախանձեցի արի մաքրվենք արի փոխենք մեզ Երեխայից պետք է խոսել հավասարը հավասարի հետ։ Ես երբեք խնդիր չեմ ունեցել ոչ երեխաների հետ շփման եւ մանավանդ ուսանողների, որոնք արդեն Կային արդեն մ 成իկ են, զեվավորված հիմնականում եւ ես շատ եմ սիրում նրանց։ Գիտեք, ինչ ամենակարևոր բանը, եթե ուսանողը կամ աշակերտը զգա, որ դու նրան փախարակում ես, որով հետ էլ շատ սիրում ես։ Ես իղել եմ, ես ինքնապես խիստ մարդ եմ։ Եվ երեխաներից այդ շատ խիստ եմ եղել եւ ձերկեն բարձրացրել թողինցներին ներեն բոլորը եւ ворցուս վրա ելեմ ձերկ բարձրացրել աղջկած չեն որովհետեւ արիճի տվել բայց տղас մի քիչ շատ ուրիշ տղա էր էլի տղա տղա էր բակերից ու ես ստիպված ինչո ժամանակ եղել է որ նաեւ ձերկեն բարձրացրել բայց բոլորը գիտեն որ ես նրանց ճաշտում եմ եւ իմ սանողներին եւ իմ երեխաներին դրա համար ոչ ոք ինձ ճի նեղացել մի դեպք պատմեմ շատ ծիծաղելին Երբես աշխատում է Իրոմանոս Մելիքյանի անվան ուսումնարանում երաժշտական։ Մի աղջիկ շատ ճարաջճի էր իմ դասարանում, ես էլ երիտասարդ էի դեռ, ոչ 30 տարեկան էի։ Եվ նա անընդհատ դասը խանգարում էր։ Չգիտեմ ինչպես եղավ, մի անգամ որ խանգարում էր, ես մոտեցա նրա կանջից, քաշեցի, բայց նա արդեն մի 17, 16, այսինքն դա ուսումնարան էր դպրոց չէր, եւ բարձրացրեցի ասացի դուրս արի։ Դուրս եկավ աղջիկը։ Անցավ տարիներ։ Ես կարծո ինձ ասում էին որ դու մեծ սխալ ես կործել ու դա ի՞նչ ես արել դու։ Բայց հետո միջտասնին արդեն ամեն ինչ նորմալ, մենք դասը շարունակեցինք եւ ավարտեց աղջիկը։ Մի օր ես նրան հանդիպում եմ կարծեմ կամ սրճարանում, երկամ ինչ որ մի նեյտրալ տեղ, արդեն մի 10 տարի անցել էր։ Ես նստած եմ սրճարանում, մտնում եմ այդ կինը, արդեն դիկինը Երեխայի հետ, ոսած, բարեբձ դիկին հեքեքյան։ Ես դուք ինձ չեք հիշում, հիշում եք, որ դուք իմ աղջիկից, բայց բոլորովին նրա մեջ չկար ոչ վիրավորանք, ոչ նեղ սրտություն, գրկեց։ Ես դե շատ եմ սիրում։ Ես գիտեմ, որ դուք արեցիք, որովհետև ես շատ ված պահեցի ինձ եւ ես մեղավոր էի, բայց դուք այնքան ջերմ խոսքերով եւ բացարձակ ված նստվածք չեր տվելու, ասում ես հասկացա, որ ճիշտ չեմ փահում ինձ։ Այսինքն այս ծայրահեղ արարքը նույնիսկ Ոչ մի բացասական ըստվածք չի թողել մարդու մեջ, որովհետև նախ դարվել դա է մեծ նախորոգ գիտեն որ մեծ սիրով է տարվում եւ արվել է որเปզի ոչ թե դե ես ինքնա հաստատվում եւ կայանամ, այլ որเปզի խելքի կա։ Դեղին է եղել։ Դերենյերել Երևի եթե մարդը անկեղծ է ելել եւ մարդը չի նեղացել։ Տիկին Հակեյան Երևանի Գերավեսի թաթերական ինստիտուտի ռեժիսորական ֆակուլտետի Շերգանովարտեք։ Անդրությունը ձերն էր, կամ գուցե ունիք ընդրություններ։ Չէ, ընդրունը իմն էր, որովհետեւ մեր տանը մենք սովորենք, որ մեզ վստահում են։ Բայց իհարկե ուղորթված։ Մենք միշտ ուղորթվում էինք մեր ծնողների կողմից, մենք հարգում էինք մեր ծնողների կարծիքը։ Ես փոքր տարիքում ուզում էի լինել նավաստի, նավապետ։ Հետո որոշեցի, որ պիտի դառնամ բժիշկ եւ շատ եմ սիրում այդ մասնագիտությունը՝ այրայսօր, եւ ինձ տվում է, որ ես կարող եի լա բժիշկ լինել այսօր ինձ այդպես է տվում։ Բայց մայրս ինձ հետ համոզեց, ասաց, որ դա քո գործը չի դու ավելի զգայուն ես դու շատ ես հուզվում ամեն մեկի հետ եւ ամեն մեկի համար դա գոքյանքը շատ կբարթացնի ես ընտրեցի այս մասնագիտությունը բայց երկու օր առաջ երբ մի քանի օր առաջ մենք համադասարանցիներով հավաքվել էինք համադասարանցիներս ինձ հիշեցին որ ես նույնիսկ առաջին դասարանում Ելույթները ունենում, ասում եմ, խում էի, եւ բոլոր անգիրները, որ մեզ տալիս են, ես վերեի կենում եւ ասում եմ խում է այսպես։ Այսինքն դա չի եղել պարտադրված, դա եղել է ծնողի Ուշադիր հայացք, որը ճիշտ հետո օգուցուն է տվել ինձ։ ՍԿԻ ինստիտուտի հանդեպ առասարակ չկա, դեր հավատություն չի։ Այնտեղներն ասում են, դե որովես է մի լուրջ բու ընտրիր, այ, հա։ Չէ, դա չէ։ Իմ մայրը ինքը հերոստատեսության հիմնադիրն է եղել եւ հիմնադիրներից մեկը, եւ ես մեկ տարեկան, մեկ հատ հաճախ ծրողները չեն ցանկանում որպես իրենց ուղին շարունակեն։ Ես մեկ տարեկանից հերոստատեսությունում եմ։ Ես այսինքն 56 թվականին է ստեղծվել հանը հերոստատեսությունը։ Ես 55 տարեկան, 55 հավականին եմ ծնվել եւ արդեն մայրս երբ եկավ ես մեկ մեկ տարեկան ու մի քիչ երեխա ես մեծացել եմ նորքում հերոստատեսությունում այս շենքում սրանք այս երկու հիմնարկներն իմ երկրորդ հորական տունն են ոնց որ ասում են եւ իհարկե չեն կարող չ, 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 չ չեն ասի հայրս էր ար, արվեստին շատ մոտիկ կանգնած ինքը թերթում խմբագիր էր ֆոտոկորիզպանդենտ էր այսինքն ֆոտո այ- գեղ։ Այսինքն ինչպես է տարիները ձեր ուսանողական եւ ինչ է փոխվել հատարական ինստիտուտում։ Ես առանց ա բանի առանց ցեթեվեթելու ասեմ, որ իմ կյանքի մանկությունից հետո ամենաերջանիկ տարիները եղել են իմ ամբողջ կյանքում իմ ուսանողական տարիները։ Եվ ես ամեն անգամ, որ ուսանողներից առաջին կուրս մտնում եմ, ասում եմ՝ հիշեք այս օրվանից եւ այն 4 տարին, դե մենք բախտ ունեցանք 5 տարի այն հսով որպես ռեժիսորներ այս 4 տարին ձեր կյանքում դուք կզգաք, որ ամենաերջանիկ եւ անհոգ եւ ամենալուսավոր տարիներն են դինի։ Այստեղ պահպանվել է այդ մտողությունը, որ կար ձեր ժամանակ։ Պահպանվել է, որովհետեւ միասին ստեղծագործելու հաճույքը, նույնիսկ ոչեր, նույնիսկ անհամազայնություններ, բայց միասին ստեղծագործելու հաճույքը ոչ մի բանի հետ չես փոխի։ Եվ մտա կամ եւ թատրոնի կա, ֆակուլտետում երիտասարդները ուսանողները միշտ միանсин ստեղծագործուն մնում են գիտեք եթե հաճույք չստանային այդ process-ից չէին գա օրը մեջից դիմում գրել, խնդրում եմ 10 ժամը 7-ից ավարտում եմ, ինչիվ 9-ը ցույլ տվեք, որ մենք մնանք, խնդրում ենք ցույլ տվեք, որ մենք մնանք, շարունակենք մեր ծործերը։ Հաճույքով են գալիս եւ հաճույքով են։ Նրանք ովքեր ստեղծագործող են, այլ ոչ թե նրանք ովքեր չգիտեին ուրեն եկել կամ եկել են parzapas դիպլոմ ստանալու։ Ահա։ Ես ինքներս դիների նայեւ էսպես հա <th>արմացնեմ հիշողությունը նրանք ովքեր չգիտեն, ասեմ ոչ Տիկին եկեկյանն է կեկյան, իր ռասպիրանտուրան ապաշխանելը Մոսկվայում աթաթրական արվեստի պետական ինստիտուտում, բեմխոսքի ամբիոնում։ Այ այն տարիների համար դա մի փոքր արտառոց Երևույթ էր, <th>թողնել դստերը հերոջանապար գնալ, հա Երևանից Մոսկվա եւ այնտեղ men menak սովորեց։ Գիտեք իմ հայրը շատ խիստ էր, շատ։ Մենք եւ որպես papik հորըս չի ասել չկար։ Եթե հայրս մի բան ասած, verch դա օրենք է, դա օրենք էլ չէ, դա ուղակի վերջ կատարված փաստ է։ ա, Բայց ա, մի բան կար, որ հայրս եւ մայրս մի անգամ զրուցի ժամանակ ես հետո եմ դա իմացել, իրենք ասել են, եթե մենք աննային մի ինչ գիներ վաշտ զինվորների հետ միայնակ ինչ որ միտեղ տեսնենք, մենք բացարձակ մեր աղջկա վրա չենք կասկածի որ կարող է ինչ որ մի ըն ավելորտ բաներ թույլ տված լինի։ Այսինքն նրանք ինձ միշտ վստահել են եւ այդ վստահությունը ինձ ստիպել է լինել ավելի ամուր եւ չդավաճանել նրանց։ Կանիվոր ես միշտ շատ-շատ սիրել -շատ եմ եւ միշտ հպարտացել եմ իմ ծնողներով։ Նրանք իսկապես հպարտանալու տեղ տվել են ինձ ամբողջ կյանքում եւ իրենց տեսակով։ Ինչ կարծոններին։ Չէ, բացարձակ։ Բացարձակ։ Նրանք գիտեին, որ ես կգնամ եւ կլինեմ արժաննի իրենց զավակը կմնամ այնտեղ ինչ-ինչին ինչ-ինչին եմ։ Ինչ տարի դез Մոսկվան եւ ինչու որոշեցի քենց գնալ Մոսկվա, երա շարունակել այստեղ Երևանում չէր որ ամենաերջանիկ տարիներն էին այստեղ։ Ավարտեցի, պիտի ավարտեցի դպրոց ինստիտուտը եւ պետք է արդեն կամ աշխատանքի տեղավորվեի կամ շարունակեի ուսումը, ուսումս եւ ես որոշեցի շարունակել ուսումս։ Ես հասկացա, որ ես դեռ ելի շատ բան ունեմ սովորելու։ Ընտրեցի բեմական խոսքը, որով հետեվ գիտեք ինչ փոքր տարիքում իմ ես իմ վրա իմ լեզուն ծածվել է ռուսերեն, որով հետեվ ցնողներս հայերեն չէին խոսում, երբ ներկախտեցին Երևան։ Երկուսն էլ։ Մենք խոսում էինք ռուսերեն, բայց եւ հայรัส, եւ մայրս եկել էին շատ լուրջ կարծիկով, որ նրանց երեխան երեխաները պետք է հայ մեծանան եւ պետք է հայերեն հայեցի դասերակվել։ Եվ երբ հորըս ասում էին դա պատկերացուցի 61 62 թվական էր, երբ նրան ասում էին բա ռուսական այս դպրոցն է, լավ այն դպրոցն է, լավ այն դպրոցն է, հայրս ասած պատասխանել է Եթե ով մի ռուսն է իր երեխային հայկական դպրոց տալիս, որ ես իմ երեխային ռուսական դպրոցն դամ, եւ տվել է հայկական դպրոց, մեն գնացել ենք մեր բոլոր հեկեկյանները։ Գնացել ենք հայկական դպրոց։ Եվ ես դպրոցում ավելի շատ եմ սովորել հայրենի։ Ե็บ այնտեղ նույնիսկ համադասարանցիները ծիծաղում էին, երբ ես անեկդուտը պատմում էի Է. Օժանդակ պայով, որով հետեւ ինձ համար լեզուն դարձավ ինչ որ մի հայտնություն եւ ծրբություն ես ահա որ շատ սիրեցի հայերենը սկզբում փորձում էի ավելի լավ հասկանալ բայց հետո ին, իմ ականջին հայերենը հնչում էր իսկապես որպես աստվածային լեզու եւ լեզուն եւ բեմական լեզուն ինչպես է նա հնչում բեմից ինչ կար ինչպես կարելի է գեղարվեստական խոսքը մատուցել եւ ուր չգրագետ խոսքը ռադիոյի եւ հեռուստատեսության համար է լրագրերի համար է որը ցավոք այսօր այդպես չէ բայց Գյարարմեստական խոսքը նույնպես պետք է լինի հետաքրքիր բեմից, որ չլինի սուտ, որ չլինի, որ, որ, որ լինի օրգանական եւ գեղեցիկ, արհեստական չլինի։ Եվ ես իհարկե դրա համար ընտրեցի բեմական խոսքի մեջ մասնագիտանալու, խորանալու եւ իհարկե Մոսկվան ինձ շատ բան տվեց, շատ լավ գիտելիքներ տվեց խորը։ Դոկ այսօր կարելի է ասել խորհրդային միության այդ շարունաց տուսմունքի կը ողնեք, թե նաև համատեղում է, հա, մեր օրյա, չգիտեմ, եվրոպական դիプロցի, ուսմունքը նաև գուցե վամերիկան, դրանք տարբեր են։ Եվրոպական, ամերիկան եւ խորհրդային առանձին իր տեղն ունեն։ Գիտեք ինչ, այո, տարբեր են, ժամանակներն են արդեն լինում տարբեր։ Այնինչ ես սովորել եմ 70-տվականին, հա, կամ 70-ակաների վերջը ոչինչե։ 80-ականներին արդեն արդյական չեր, 90-ականներին փոխվեց, եւ ոչ թե լեզվի գրագիտության իմաստով, այլ մտածման իմաստով, գեղարվեստական իմաստով, եւ դա միշտ է եղել, ասենք 37 թվականի։ Հիմա որ նայում եք 2000 թվականի կամ 2006 թվականի ֆիլմ, ամերիկյան, դուք զգում եք, չէ՞, որ նա 6 տեսից առաջ է նկարահանվել, այլ ոչ թե 19 թվականին։ Այսինքն այդ գեղագիտությունը անընդհատ փոխվում է, բայց կան կայուն օրենքներ կայուն հիմքեր, որոնց վրա է գեղագիտությունը, այսինքն բազիսը պետք է լինի հիմնականում լավ։ Իսկ վերնաշենքը արդեն ինչպես կլինի ըստ հովերի, բայց ես կարծում եմ, որ նաև շատ բան է կախված մարթու ներսից։ Ինչքանով է նա ճկուն եւ ինչքանով է նա լսում եւ զգում արդի վիճակը տեսեք այտարումով դարձել պիտի գանք մանկավարժական ձերգորտությունը այսօրվա ուսանողական ծերունդը բնականաբար ավելի շատ տեղեկացված է մեր օրյա հա անցուդարծից նույն ինո աշխարհի անցուդարծից հերոսատեսության շոու բիզնեսի եւ նրանց opatկերացումները հերո են այնopatկերացումներից այն որ դուք ունեք դուք այտարումով այ դասախոսի համար անկանով է բարդ կամ հեշտ մատուցել այն բազիսային դասական օրենքները որի կրողը դուք եք և մի լսարանով այսօր ծնվում է հա եվրոպական արժեքներով գարելի ասել համաձայն ես երբեք չեմ զգացել այս դժվարությունը բացարձակ չեմ զգացել եւ անցյալ տարի ես առաջին դասեմ բարել եւ իմ ուսանողները բացարձակ չեմ զգացել որ մենք իրար հետ սերենդային տարբերություն իհարկե ես 18 տարի կանչեմ բացարձակ բայց այն դիտելիքները որոնք նրանց պետք են ես նրանց բազիսը տալիս եմ եւ ասում եմ դու հիմա վերնաշենքը կառուցեք Ես նրանց փոխարեն վերնաշեքք եմ <table> իսկ եթե կարողը թողնել ազատության այդ դաշտը յուրաքանչյուր սանողի համար բնական է եւ միշտ է այդպես միշտ ստեղծագործության մեջ խեղտել ճնշել չի կարելի դու պիտի ասես այս սեղանը հիմա այս սեղանը այս ճափն է գուզես փոխրափոխես ու ես այդ սեղանի ճափ այսօր կարող ենք որոշել մենք հա ճափը թող որոշեն բայց եթե Պետք է մեզ սեղանը, պետք է։ Ես գցես սեղան չլինի կամ լինի parzapes հատակ եւ վերջ։ Այս այ, այդ բախումների մասին այն որոշում եմ խոսքը։ Հա, ես հասկանում եմ, հիմա մենք մի քիչ ավելի նյութականի գնացինք։ Ես էլ կնստեմ։ Ես կարող եմ նստել գետնին եւ դես հետ, բայց միևնույն է, հիմքը պետք է մենք օթում չենք։ Հող է պետք։ Սեղան չլինի, հող է պետք։ Մենք որ հողի վրա են կանգնած հայկական, ազգային հողի վրա, վերջ։ Մեր ոտքերը մեր հողի վրա են։ Այդ հողը մենք հասկանանք ինչ է։ Եթե չէ, գիտեք, մի հետաքրքիր բան հիշեցի, Դոդինանով հետաքրքիր ռեժիսոր կար Պետերպուրկում եւ նա բեմադրել էր մի ներկայացում, գոչում էր 브라տիսյո ստրա, չգիտեմ, տեսեလက်ք թե՞ չէ։ Հետո եկավ մի ներկայացում Պիտերբրուկի Լենինգրադ, այժմանակ Լենինգրադ էր կոչվում, եւ մենք գնացինք բոլորս նայելու Պիտերբուրգի, Բալենի այգի, Բալենո այգի ներկայացումը, որից հետո խոսակցություն ծավալվեց, եւ մի կարեւոր բան ասաց Պիտ դոջին այժմ, անակեստեր, ինեսունականներն էին առ, սկիզբներ 90-տիվներ երևի։ Ասած, գիտեք, մի բույս կա, կոչվում է Պիրիկատիպոլը, ես հայերեն դրա անունը չգիտեմ, դա փուշ է գլոր, որը կամին որտեղ փչում է, այնտեղ գնում, կangkնում է արմատը գցում, սնվում է այդտեղից, այլ դո կամին պոկետտ տարավ ուրիշ տեղ, այնտեղ կանգնեց այդ փուշը եւ այնտեղ սնվեց։ Նա հայրենիք ճունի, հող ճունի նրա համար միևնույն է, որտեղ հաց այնտեղ կած տարբերակներ։ Եվ այդ բույսի մասին ասած, որ մենք պիտի հասկանանք, որ մենք ռեժիսորները սպարտավոր են, բիմադրել եւ ներկայացում անել հողի վրա բրոֆետ եթե այն հողի բราվոր մենք դա բեմադրում ենք, հետո ամբողջ աշխարհին հետաքրքիր է։ Իսկ եթե մենք բեմադրում ենք ան հայրենիք, ան հող եվրոպական հովերով, ոչ մեկին հետաքրքրի չէ, որովհետև իրենք մեզնից լավ կարող են դա անել։ Ես ինչո անեմ եվրոպական ինչ որ մի բան, եթե նա ինձից առաջ, ինձից լավ, արդեն դա կարող է արած լիներ։ Խնդիրը սա է, մենք աշխարհին հետաքրքիր ենք մեր արմատներով։ Եվ մեր եսով, մեր մաշկով ու աչքերով, մեր աչքերի արտահայտությամբ, մեր կրած պատմությամբ։ Ես երբ գնացի Լեհաստան, ինձ հրավիրեցին այնտեղ մի քանի բարբիտուցիան դասեր տվեցի, կարճ 10 օրվա ընթացքում, ես իհարկե նրանց հետ խոսում էի անգլերեն։ Թարգմանիչ էլ կարճ ռուսերեն թարգմանող, իրենք խոսում էին լեհերեն, թարգմանում էին, եթե խնդիր կար։ Բայց ես նրանց հաս, ես հասկացել եի, ես գնացի, ես ելեցի իմ դប្រովцам ու is ինչպես եմ աշխատում գերահայտական խոսքի վրա, բայց ես նաև ցեցի նրանց պատմել թե ինչ ինչ ինչից է ստեղծվում խոսքը, ինչպես է ստեղծվում եւ եկ, եկամեր արմատներից եւ շատបាន սովորեցի եւ նրանք չեք պատկերացնում ինչքան երջանիկ էին։ Նրանց ես հիտակիրեի, ոչ թե որպես ինչոր օթից կախված մի բեմական խոսքի մասնակից, այլ Հայաստանի բեմական խոսքի մասնակից, որը գիտի այս բաները եւ որը հետագա քրքիր կարող է մատուցել այս միューズ բաները։ Ես երբեք, ես միշտ Մոսկվայում սովորելու ժամանակ Երևին եկա տել եք Մոսկվայում ժամանակին, չի գիտեմ, հիմա չեմ եղել բաղուց, տակիկներ էին նստում։ Շենկերի մոտքերի մոտ եւ նայում էին թե ով ինչ գնաց, ով ինչ ինչպես եկավ, ո՞ն ու նայեց եւ բամբասում էին։ Դա տատիկների գործներ դա։ Եվ երբ, երբ ես անցնում էին դրանց կողքով, նրանք ինձ միշտ նայում էին, <th>թարցուածային ժիդովկա, իրենց թվում էր որ ես հրեա եմ։ Իվանն տատ նայում էին, որ որտե մենք հերթապահություն էին սահմանել հաներակացարանում, որเปզի ամբողջ ժամանակ 78 պատրաստելուն չ դรามա դրենք, այլ որ մենք ներկայացումները ինգնում նայելու, մենք դասերը ինգնում, եւ այլն։ Մենք հերթապահություն ենք սահմանել այդ аспиранտական այդ փոքր մի քանի սենյակով, ով ազատ է նայել օրը ճաշեր պատրաստում։ Եվ բնականաբար մենք մի շապ պատ, ասենք, այդ շապ պատ ես եմ պատրաստում, բայց մի 10 հոգու համար։ Ուժեր համար բնականաբար ավելի ծանր էր իմ բեռը, որ ես գալիս էի, քան մեկը, որ միայն իր համար պիտի մի, ասենք, կատնաշոր առներ ու ներ, եւ նրանք անընդհատ նյութ այնանում էին ջիտովկա, сколько она накупила, ես ինչեր առնում եւ այլն, հա? Ու ես միշտ շուրը եկալիս, ու ինձ ասում էին՝ յարմյանկա։ Ես միշտ հպարտ եմ եղել եւ միշտ ամեն տեղ, նույնիսկ երբ որ ինձ ուզել են ինչ-որ վատ բանով, ես ասել եմ՝ ես հայ եմ, եւ այսպես է դերբածքը եւ խնդրում եմ ինչ այլևս ուրիշ ազգության չվերագրեք եւ իմացեք որ սա առավելություն է Եդ ազգային ինքնասիրություն է մունեցել եւ դրանով եմ ես մոսկվայում շահել անկեղծ եմ ասում խոչընդոտներ չեն եղել այդ պատճառով խոչընդոտների մասին երবি երկար կլինի կլ որ պատմեմ հիմա իհարկե եղել են առանց դրա չի լինում ռուսաստանում ռոսա�, մոսկվայում մեծապետական այդ տեսե ռեժիշովինիստական հա պետությունում եւ պոկրիկ հայաստան։ Իհարկե շատ խոցնդոտներ են եղել ամենաառաջին օրից։ Բայց ի վերջո ես այնպիսի այնտեղ բան եմ ունեցել հարգանք եւ սեր եմ <body> վայելել որ իմ ուսանողները որ գնացել են եւ ասել են մենք Անահեկի քյանի ուսանողներն ենք ամբյոնը վերակացել եւ ծափահարել է իրենց այնտես որ դա է։ Դա է։ Կմնայք այնտեղ աշխատել դիքին։ Ինձ առաջարկել էին Դահազինար 80 թվականի նոյեմբերներ առաջարկել էին մնալ Մոսկվայում եւ աշխատել Դեկան Պարաբոտի Սնաստրանցը։ Ես հրաժարվեցի եւ վերադարձա Հայաստան։ Շաբ ծանր եմ ապրել, բայց Շնորհակալով Ձեր ծույցը ես կցանկանամ հիմա ցանցենք մի էջ, որ համոզված եմ շատ այսպես կարևոր դեր նշանակություն ունի ձեր անձած ստեղծագործական ուղումը։ Եթե հերոստատեսությունում հայտնվել եք, ինչպես դուք նշեցիք, 1 տարեկանից, ապա ա... եւ աշխատել եմի այո Հայկական ռադիոյում հայտնվել եք արդեն асպիրանտուրան ավարտելուց հետո 9 սմականների սկիզբն է։ Իսկ այո, արդեն երեխաներ ունեի, երկու երեխա ունեի եւ հերոստատեսությունում դժվարանում էի երկու երեք հայի հետ միանsin եւ քանի որ ես մանկավարժությունը հատերական երբեք չեմ թողել եւ դա իմ ոնց ես իմ իմ սերնե հատերական մանկավարժությունը բայց ես չի կարող ռադիոից կամ հեռուստացույցից լերիվ կտերվել եւ դրա համար ես տեղափոխվեցի ռադիո Հովիկովեան էր այն ժամանակ գլխավոր խմբագիրը, մեծ եւ մենք իրար արդեն ճանաչում էինք ճամփորդություններով, որով հետեւ մենք միասին համերգներ ենք ունեցել Ռիգայում, Վիլնյուսում եւ ինքը հրաավերիծի։ Դուք ասացիք կար ցանոթ, ռադիոներ դրաֆրացեցիք կար։ Կար, կար, այո, ցանոթ կար։ Ինքը երկում էր նույնպես։ Ռադիոյ երկչախմբում եւ մենք, այսպես ասած, միասին աշխատեցինք երկու։ Ինչպես են դուք այս հնա բնակներ այստեղ հան ռադիոյ։ Գիտեք, ես իմ ես ընդհանրապես երջանիկ մարդ եմ, անկեղծ։ Ես չգիտեմ ոստված ինչու են, է այդքան շատ սիրում, որովհետև ես ծնվել եմ մի ընտանիքում, որտեղ շատ սիրված երեխա եմ եղել, ես էլ եղբայրս էլ եւ մեր երեխան ողাকী աշտան մունքի առարկա է եղել համադասարանցիներից հետ շատ լավ հարաբերություններ եմ ունեցել, մաներ մուներ կրիբներ վեջեր ինչ-որ աստիճաններով մեկին, դա ես չեմ հաշվում, դա նորմալ բան է, բայց հիմնականում սերը եւ հարգանքը միշտ եղել է, ինչպես ասացի ուսանողական տարիներից միշտ սեր են վայելել եւ երբ եկա ռադիո, ճիշտ է, կային մաներ մուներ մի 2-3 հոգի, որոնք երկու մեք երկու հոգի, որոնք ինչ-որ բաներ փորձեցին, բայց միանգամից ես մերվեցի եւ ավակներ եմ մանավանդ, եւ 클արա Թերձյանը, եւ արդեն աշխատում էր չնայած այդքան ավակ չէր, բայց ստաժով փորձով ավակեր Օֆելա Համբարձումյանը, շատ մեծ սիրով հիշում եմ Միքայել Ստյանին, շատ մեծ սիրով։ Ստյանը ամեն նոր տարի մարտի 8, երբ մենք հավաքվում էինք նշելու եւ այլն մեր խմբակրությունում։ Ասմունքում էր, արտասանում էր Սայատ Նովա։ Այնքան գեղեցիկ էր արտասանում։ Այնքան անկեղծ ու այնքան սիրով։ Ես այդտիսի ասմունք ոչ մի դերասանի մոտ Սայատ Նովա չեմ լսել։ Եվ այնքան էր գեղեցիկ ասմունքում Միխայել Ստյանը, որ ես խնդրեցի որոշեցի Արտեն ինստիտուտում Սայատ Նովա անցնել լուսանողների հետ եւ խնդրեցի որ նա ինձ օգնի եւ նա շատ մեծ ջերմությամբ եւ ինձ էր խոր տալիս ինչպես աշխատել այդ բարբարի վրա շատ լավն էր միշտ իրար մի հետ էինք եւ խորհուրդներով եւ ուղղորդումով լավ շատ լավ խմբակրություն էր աշակութային խմբակրություն ես ուզում ցարմաստենք դա ցալ մեր կունդիրների շողությունը երկիցանք եւ ֆումոր մեկ դրասանի թատրոն բաթետ համար նայե հա հա դա շատ լավ հաղորդում էր դա չէ բաթետ համար ցիրկոցում էր հտապանակ համար հտապանակ համար հտապանակ այս հաղորդումները եղենակ նեյմարչև նստած ելույնքում եղենակը հայկ մարտիրոսյաններ ես ռեժիսոր եմ այո հատկապես երկի ցանկում որ ինչու որտեվ 8:30-ներ եթեր մտնում այս ժամ 55 երաշտական ծրագիրը որը վարում է ես կարեն հալաջյանի հետ այնտեղ այո եւ շատ մարտիկ ինձ մտենում էին փողոցում ասում էին գիտեք ինչ այդ երկի ցանկի հումորը երբ որ ինչ որ մարտիկ ծան դիրի ճանաչում էին, ասում էին, առավոտյան որ դա հնչում է, մեր օրը ծածում է, հիշում եք, թե մութ, ծուր, դժվար, չի գիտեմ, լույս չկար եւ հանկարծ այդ պայման, պայմաններում մարդիկ ապատի ռադիո, ապատի ռադիոն լսում էին, ապատի ռադիոն միացնում էին եւ դրամատրությունը ծածում էր եւ կարողանում էին այդ ցանը որերը իրար հետեվից ասում են։ Գիտե՞ք այն նորությունները, որ իր տեսակի որ մեջ որպես հումորային, հա, այսպես երկիծական հաղորդում, ռադիո հաղորդում, ես դրանից առած չեմ հիշում որ կան։ եղ Եղել են նմանատիպ հաղորդումներ։ 15, գիտեք, եղ եղ, եղել են ինձնից շատ-շատ առաչ, եղել են եւ շատ լավ, ապսոս չեն պահպանվել այդ զանագրությունները, Էդգար 엘բակյաններ հումորային փոքրիկ սկեչեր կարդում բայց ա դերաբաշխումներով Զարե Տեր Караպետյանը նրան զայնագրությունները կային չէ եղել են էլի իսկ սա դերաբաշխումով այո մենք էինք անում դու դուի Զարե Մարյանուշ Գրիգորյաններ varum ես հիշում եմ եւ ոչ մային հราวիրում էին Գրաֆայել Քոթանջանին, հราวիրում էինք, ես հราวիրում էին նաև բարբարակինի մուսանողներին, ասենք Վարոժան Ավանեսյանը Սյունիքի բարբարը ունենալով իր մեջ կրելով նաև Արցախի բարբարով անեկդոտները Եու. իրեն یې հราวիրում կարդալու շատ հետաքրքիր վանիկը վանիկը Պարոնյանի թատրոնից մենք գիտե՞ք ո՞նց էին գալիս վանիկը ապրում էր մեր տան դիմաց Մկրչյան վանիկը ը մ ուրեմն հերախոս չկար, բան չկար։ Համացանց համացանց չկար, չէ, բան հերախոս է չկար բջջային։ Այս հերախոսն է լույսով է 1-1 էլի չեն կարողան, ուրեմն ես իջնում եի աստիճաններից, зерկով եի անում վանի կպատոանից տեսնել իջնում եմ ու մենք ոդկով գալիս ենք իրար բռնելով, որ այդպես առույցեր ամբողջ մեր բակը եւ փողոցները եւ իրար բռնելով որ չկնեն քալիս հասնում էին կ радіո այդ ժամանակ մեկ էլ սպասում էինք միանում էր այսպես ասած դիվիժոկը ռադիոյի մենք մտնում էինք եթե ար아가ք կարդանք շրխտ լույսը գնաց հետո նորից նստում էինք սпасում էինք կամ ասենք Քոթանջան մեկ էլ ուզում եմ ասել որ Ռաֆայել Քոթանջանի հետ անքան հաճելի էր աշխատել այնքան համեստ ու առանց պարտադրանքի էր Ռաֆայել Քոթանջան նրան ամբողջ Հայաստանը բոլոր նոր տարիները Ռաֆայել Քոթանջանին էին տեսնում բայց գալիս էր համեստ Նստում էր Սեգանին, կարծես նույն համեստությամբ իրեն դրսևորում էր մեր փորձերի կամ եթերների ժամանակ ինչպես, ասենք, ուսանողները։ Մեծայիկով շատ այս համար ձեր աչկերում ռադիոյի այս առորիայում, եւ ինչու այն ժամանակ ռադիոմեան լսում էին, այսօր ռադիոն համ Գիտում են, այսպես մինաբանները արդեն տեսնում են նաև այն մարտունով նստած են խոսապողի արչի։ Այ այն ժամանակ դա մոգական ինչ որ մի աշխարհ է, լսում են ձայնով փորձում են հավաքել կերպարը։ Այ ինչպեսին է այս կամ այն հաղորդավարը, հաղորդավարուհին, այսօր արդեն կարծես ամենը բացվել է այդ գաղտնիկները, ձեր ձեր անկալումներում այ 라դիոյը ի՞նչ է փոխվել։ Գիտեք ինչ, քուցը լավ է։ Ես չեմ կարող, ես չեմ ուզում լինել այնքան բա որ հետես որ ասեմ vat-ը բայց ես կարծում եմ մի անգամ մայրս ինձ ասաց որ երեխային պետք չէ տալ երբ նոր խաղալիկներ եղան հայտնվեցին խոսող, խայլող եւ այլն խաղալիկներ ես ուժumé աղջկას համար գնել մայրս ասաց պետք չէ ասում եմ բայց չէ որ լավ կլինի որ ասած գիտես ինչ երբ մեր ժամանակ տեխնիկները փայտի վրա լաթային կապում եւ երեխաները այդ լաթ լաթե տեխնիկով խաղում էին եւ նրանց տեսնում էին գեղեցկուհի զարգանում էր նրանց երեակայությունը նրանք տեսնում էին եւ փորձում էին պատկերել այն ինչ նրանց հոգու ներսում կա հիմա ամեն ինչ մատուցվում է այսպես բոլորին տես վերջո սա է իսկապես դուք շատ լավ ասացի Տիգրան որ լսում է իր եւ փորձում է իր պատկերացնել։ Ես հիշում եմ փոքր ժամանակ, ես Ժաննա Ամիրջանյանին չէի տեսել։ Եվ ես նրա ձայնը լսում եմ եւ ուզում եի պատկերացնել ինչպիսին է այդ կինը։ Եվ երբ մենք եկանք եւ Մայրեսին ցանու, ասացի մամյա, ես ուզում եմ տեսնել Ժաննա Ամիրջանյանին, ես ուզում եմ նրա հետ ցա ընդանալ։ Մայրես ելեց բնականաբար մենք ցա ընդացանք, հետո որ լսում էի, ես արդեն փորձ ուրիշ կերպ էի լսում նրան, որովհետեւ արդեն նրա տեսքը փոխեց իմ երևակայությունը ինքն падկերները։ Իրեւի լավ է ինչ որ բան չտեսնել եւ միայն լսել, որովհետեւ դա իսկապես զարգացնում է քո падկերացումը, քո երևակայությունը եւ աշխատել է տալիս հոգուտ։ <c> Հոգի մոտիվացիա է տալիս, ֆանտազիան նոր մոտիվացիա է տալիս։ Եվ հոգիտ ավելի <c> շատ է <c> աշխատում։ <ավ> Դեկեն եկեք, մենք իհարկես շատ այսպես կողմերի ծեր <c> անսած ճանապարհի <c> չհնարդարձած ժամանակեսություն պատճառով մակավարժական գործունեությունը եւ Երևանի խորեգրաֆիայի պետական դա ուսանողն ում իվրոմանոս մելիկյանյան վան դերաշտական ուսանողն եմ ասում հայաստանի փոքրիկ երկիչներ երջախումը որտեղ դուք նորան եք աշխատել այն օմենային եւ այս անցած ճանապարհը ամենակարևորագույն էտապը ձեզ համար որ անջնջելի հետ կթողեց իհարկե ռադիոից հետո անշուշտ որն է գիտեք ես ամենտեղ աշխատել եմ մեծ նվիրումով ու ամենտեղ ես ամենտեղից ես ստացել եմ Խորոգրաֆիայ ուսումնարանում ես դաս ուսանող եի։ Վերցել եք թե տվել եք։ Հիմա է դեմ ուզում ասել։ Ես դասավանդում եի թատրոնի պատմություն։ Ինչ որ բաներ երևի տվել եմ, բայց շատ բան եմ ստացել։ Խորոգրաֆիայի նաև ուսումնարանում։ Գիտեքինչ այդ տալու եւ վերցնելու այդ առևտուրը մտանք նա հիմա այդպեսին։ Բնական պրոցես է։ Դուք չէ հիմա մենք ձեզ հետ խոսում ենք։ Ես դեսնից ահագին բան եմ ստանում։ Ես հերոս, իգեմ։ Ա, ռադիո լսողին հերուստա դիտողին էլ ինչ որ բան երևի փորձեցի ասել բայց ես նաև ստանում եմ չէ՞ այհիմա ստանում եմ այն գեղեցիկ հուշերս որ ես դուքի մեջ արտնացրեցիք քարտիկները որ ես հենց նոր մտածեցի հա ձևավորեցի ինչ որ բաներ մենք անընդհատ ստանում ենք գիտեք կարևոր է որ մենք կարողանանք գնահատել որ ստացել ենք Մեզ միշտ թվում է որ մենք շատ տալիս ենք եւ ոչինչ չենք ստանում եւ դրա համար մենք երջանիկ չենք զգում մեզ բայց ա, ես աշխատում եմ եւ շատ փոքր աշխատավարձ եմ ստանում իրականում այդպես է բայց բայց ի՞նչու եմ դրա դիմաց ավելի ուրիշ բան եմ ստանում եւ ես ուզում եմ աշխատել չեմ ուզում մի աշխատի դուրը փակի գնա ուզում ես աշխատել ստանում ես ինչ որ բան ուրեմն իեղիր երջանիկ որ ստացար իեղիր երջանիկ որ կարողացար տալ Չէ, որ դա այլ մեծ երջանկությունն է։ Օրինակ դու ավելի շատ նվեր տալը սիրում ես տանալ։ Իեւ նա եւ նա։ Ես օրինակ ավելի շատ սիրում եմ տալ, քան ստանալ, անկեղծ։ Եվ ես համարում եմ, որ ես ցխալեմ, անկեղծ։ Ես համարում եմ, որ այստեղ ես ցխալեմ, որովհետեւ դրանով ինձ մի անգամ Լալան Մնացականյան ասեց, դա գոռոզությունն է։ Դու զրկում ես դիմացինին այն հաճույքից, որը դու ունես տալու ժամանակ։ Հաշված նվեր փնտրելու այդ փնտրտուքի խնդիրները, դա շատ հաճելի բան է Մնացականյանի համար։ Ճան, այո, եւ իրար հետ այս վերցնելն ու տալը շատ կարևոր է եւ դա է հասարակության մեջ մարդկանց իրար ենդ... հետ ապրելու mięակ ձեւը։ <controversy> Մեր հաջողության նոթե բոլոր հյուրերին մենք անպայման հարցում ենք՝ ինչ չէ ձեզ համար հաջողությունը։ Ձեր ողջագույն գույսը եւ այստեղ դերехаացել է քեկյան ազգանունը։ Չէ։ Օկնելը ավելի շատ է, վնասը։ Ահա գիտեք ինչ ես հիմա առաջ ինձ թվում է որ խանգարում է

พորցելեմ ինձ ազատ չթողնել։ Փորցելեմ ուրիշների նման չլի։ Ամենտեղ այդ ազգանունը, քանի որ Եզակես, եթե ես լինեի, ասենք, Գասպարյան, բան չունեմ ասելու, դիտ գեղեցիկ ազգանուն է, բայց կարող է չիմանային։ Բայց ես Հեկեկյան ազգան, ազգանունը ունենք, իհարկե, Եզակիր։ Բոլորը գիտեն ու դրա համար դու միշտ զգոն ես։ Ա դրանով այնքան էլ չի օգնել։ Եվ հետո մի բան հիշեմ, որ ես մի դասախոս ունեի, ես Գերազանցի Կելենինյան Թոշակեի իստանուն, որը անընդհատ գալիս էր մեր դասերին փոխանակ պատմի սովետական միության ժողովուրդների ծատրոնի պատմություն, պատմել է ի մայրը, ինչպիսի ուսանող է եղել, ինչպես է նվագել ակորդիոն, ինչպես է mass-աներին առաջ նորներ ճիգնեմ այստեղ այնտեղ։ Ու բոլոր կուրսիս ուսանողները հենց դասը սկսում էր սմ կումեին քիղճանում են ասում են էլի դի մամայի պատմությունը լսենք մենք վերջում փորձեց ինձ ցած էր գնահատել որը բայց դու քո մամայի ճապ չքաս հա ես չգամի մամայի ճապ բայց դե ինձ գնահատի ի՞մ ճապ գե լավ է որ իմ սանողները կուրսեցիներ ասեցին մի ոպե որ ուզում էր 4 դնել, այն ժամանակ 5 բալ անի համակարգեր ասացին։ Մի ոպե բոլոր հարցերին պատասխանել, ինչի՞ք դուք։ Ոուսանողները, համակուրսեցիները ասացածին, ես խեղճացա եւ այլն ասացին։ Էսա, էս էս մենք եւ մի ընկեր ունեի համակուրսեցի, որ նույնպես գերազանց էր ստացել, ասացին, այսինքն 30% դեմ պատնել դուք իրան 4 եկ դնում ինձ 5 եկ դրան։ Այդս է հարաբերությունները ինձ մոտ։ Շատ քար չաջողությունը դես համար ինչ է։ Ինչի՞ք է միահյուսվում։ Հաջողությունը միահյուսվում է Արժը կարևոր արժեհամակարգ ունեցող մարդու նպատակից եւ այդ նպատակին գնալու մեծ ողմից։ Շնորհակալություն հայտնեմ ձեզ այսօրվա հետաձգրծրույցի համար եւ երկրե շնորհավորել բոլորիս մայրի Ռադիո 95-ի ամյակին քապակցությամբ եւ մաղթել լավնո բարին։ Շնորհակալim։ Բոլորին առողջություն եւ բոլորին հաջողություններ։ Հաջողության նոտաներ ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյաններ կհանդիպենք։